27-ի դեպքերը ես չեմ քննարկելու։ 27-ի դեպքերի վերաբերյալ հիմա նորից սկսել քննարկումը, դա հենց այն է, ինչի այդ այն խաղն է, որի մեջ պարտադրում են մեր ժողովրդին մտցնելը։ 27-ը հիմա օգտագործվում է որպես, եթե դուք գիտեք այդ բանը, Կիրովի գործը Ստալինի ժամանակ, որ դրա հետևանքով սկսում են վերացնել եւ ոչնչացնել քաղաքական գործիչներին, իրենց հակառակորդներին։ Բայց ով է ուղղորդում։ Ես չեմ կարծում, որ առանց Նիկոլ Փաշինյանի թույլտվության նա կարող էր մտնել բանդ, ինչ որ խոսեր, հետո դուրս գար այդպիսի բաներ անել։ Եթե իշխանությունը հարց ունի, եթե հարց ունի հոկտեմբերի 27-ին, կան համապատասխան մարմիններ, թող այդ մարմինները վերանայեն գործը, բոլորս միայն անապեր կսպասենք, թե ինչով դա կվերջանա։ Եթե ինձ ասելու բան ունեն, թող կանչեն աչքերից նայելով, հետս խոսեն։ Ոչ թե երկրորդական մարդկանց միջոցով պխտորեն նորից հասարակական բան։ Բայց քանի որ այնտեղ հնչել են նաև փաստեր, ես միայն այդ փաստերի մասին, այն որի վերաբերում է ինձ, ասեմ, որ հոկտեմբերի 27-ի մասին չեմ խոսելու։ Ես Նայիրի Հունանյանի հետ առնչվել եմ 88 թվի շարժման ժամանակ, որտեղ ես Ղարաբաղ կոմիտեի ներկայացնում ինք ուսանողական շարժում, այն ժամանակ մենք իրար հետ հանդիպել ենք, որից հետո շատ երկար ժամանակ հետո ինքը եկել է մեր կուսակցություն, ԱԺՄ կուսակցություն, ուզեցել է ընդունվել ԱԺՄ կուսակցություն, մենք որոշել ենք, որ չարժի, որ ինքը դառնա մեր կուսակցության անդամ, որտեղ ԱԺՄ կուսակցությունը ամեն բոլորին չեր ընդունում, ինչ պատճառներով մենք իրանք չենք ընդունել ԱԺՄ կուսակցություն, եւ բացի դրանից էլ ոչ մի առնչություն հետ չեմ ունեցել, ոչ ընկերական հարաբերություններ, ոչ հանդիպումներ, ոչ մի այդպիսի բան չի եղել, մեր տանը այդ ով էր նոր ասեց, մեր տանը ինքը երբեք չի եղել, ոչ մի հարաբերություններ չեն եղել, այդ ամեն ինչը հնարված է, ու այդ ամեն ինչը իր հետևում թաքցնում է քաղաքական նպատակներ։ Ինչ վերաբերում է հանրային խորհրդին։ Բայց ինչու պիտի ես այդ մարդու խոսքերին պատասխանեմ։ Նախ եւ առաջ հերթով։ Չէ, քանի որ շարունակությունն էր հարցի, ես պատասխանեմ, հա։ Նախ եւ առաջ, ինչ կան ես գիտեմ, բոլոր խոսակցությունները բանդում ձայնագրվում են։ Դուք պահանջեք այդ ձայնագրությունը, վերցրեք մի հատ ինքներդ նայեք։ Ինչու՞ պետք է ես ինչ որ մի մարդու խոսքերին իմաց պատասխան տամ։ Նորից ասեմ, ստեղ Բաբաջանյանի հարցը չի։ Սա քաղաքական պատվեր է եւ դրան վերաբերվում է որպես քաղաքական հարցի եւ ոչ թե որպես իրավական հարցի։